չափից ավելի հայ է ծնվել։ Իսկ հայի համար չափից ավելի հայ լինելը ընդհանրապես հայ չլինելը սարսափելի է։ Հողն է պետք մարդավարի սիրել։ Իսկ մենք իբր թե չափից ավելի հայ ծնվածներս հող սիրել չգիտենք։ Մենք այս հողը սիրում ենք էնպես, ինչպես մեր կանանց, ծեծելով, դավաճանելով ու տուն չգալով։ Ասում են, հայը ծայրը հեղական է։ Չգիտեմ որտեղից եկել է ճշմարտությունը։ Գուցե հայ լինելուց, գուցե հայ չլինելուց, գուցե բազմություն չիմացող պատմությունների ստերից։ Պիտի բառով սկսվող ծայրահեղությունների շղթա է հայը, որովհետև նա պիտի կամ սոված լինի, կամ վախենալու աստիճան կուշ, պիտի կամ հազ բարերար լինի, կամ խեղճ մուրացկան։ Ու այդ պիտիների մեջ, ինչու հենց այդ երկուսը ոսկե միջին չունեցան։ Չափից ավելի հայը սիրում է երկիրը, սիրում է քանի դեռ կուշտ է, քանի դեռ ինքնաթիռ չի նստել։ Ու այնտեղ բեգետում սիրում են հա-հա գժիպես։ Միայն թե այդ կետում հողն ու հայրենիքը, հողից ու հայրենիքից հողվել են երրորդ կամ չորրորդ կենացին։ Երկիր սիրելը նրա համար ոչ թե մարդկային բնություն է կամ ենթագիտակցություն, այլ հստակ օրակարգային գործողություն։ Եղուն քարդարելու կամ լվացվելու պես։ Ու նա չի կարողանում երկու գործողություն միաժամանակ անել։ Նա չի կարողանում հայրենիք սիրել ու սուրճ խմել։ Մեկը մյուսը խանգարում են։ Հող ու երկիր սիրելու համար էլ է ճաշակարգավոր։ Վատ մարդը չի կարող հող ու երկիր սիրել։ Իսկ չափից ավելի հայը լավ մարդ չի։ Նա գարթական չի։ Նա հանձնված է։ Հարանժեշտ տարուց սետ խփոշ չունենում։ Թքած ունի որ եղեցիկ, խոշոր, աչքերով մեկը փորձում է նրան պահել։ Թքած ունի։ Վաղնա պիտի հավաճանի շորեր հակած, կանգնի առաջադեմ աշխարհի դիմաց, պիտի հաց ու գութ մուրա, պիտի լաց լինի, այսպես հարմար է։ Ես ծեծված սպանվան ժողովրդի զավակ է, ես կոտորած եմ տեսել խղճացեքից։ Ու այդքանից հետո էլ տեղը չի ստրվում չափից ավելի հայը։ Հայրենիք չսիրելու զուգահեռ դասեր է տալիս, դատում ու խրատում նրանց, ովքեր չեն անձնվել։ Հայրական տունն ատելուց մի քանի հարյուր կամ մի քանի հազար օր հետո վերադառնում է հայը։ Վերադառնում է, դեպորտի անունը դնում հայրենիքի կարոտ ու գրկում մորը, որին չէր կարոտել, ու գրկում հողը, որին չէր կարոտել։ Ու այդքանից հետո դատարկ հոգին ավելի է դատարկվում ու տխրում է առաջին անգամ չափից ավելի հայը։ Արյան գույն չունեցող հայը, զինվորի կենաց խմող հայը,